Հայաստանի 1000 խոշոր հարկվճարողների ցանկում 2022 թվականի առաջին երամսյակի տվյալներով 16-րդ հորիզոնականը զբաղեցնում է ԿԱՊ-ի եւ հեռահաղորդակցության ոլորտում գործունեություն իրականացնող Yukon Փակ Բաժնետ իրական ընկերությունը։ 3 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 2.417.992.000 դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 2.404.315.000 դրամ վճարել են հարկերի գծով, 13.677.000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 25.864.000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 422.751.000 դրամ եկամտային հարկի գծով, 1.20.649.000 դրամ ավելացած արժեքի հարկի գծով եւ 948.727.000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտքարել պետական բյուջեը։